Հունվարի 4-ին, ինչպես գիտեք, ավարտվել է Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուների առաջադրման վերջնաժամկետը եւ ժառանգության կուսակցության նախագահ Ռաֆի Հովհաննիսյանը նույնպես առաջադրվել է Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու։ Պարոն Հովհաննիսյան, նախագահի 15 թեկնածուներից փաստորեն մնացին միայն 7-ը։ Ինչ եք կարծում, դա ավելի խաղաղության կապահովի եւ Շնորհակալություն։ Ես նախապատրաստել եմ մի փոքր մտքի խոսք, եթե ինձ թույլ տաք։ Այո, թույլ տաք։ Փետրվար 18-ին պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետությունում ընդրական հեղափոխություն, որի միջոցով Հայաստանի ժողովուրդը ջարդելու է իշխանական ուժային, մաքսային, հարգային այդ համակարգը, որ 20 տարիներ իշխում է Հայաստանում։ Ես հարկում եմ բոլոր մասնակիցներին, ընդգծված հարկում եմ բոլոր մասնակիցներին այս նախագահական ընդդություններում, անխտիր և հատկապես Հայրիկյանին և Բակրադյանին, ովքեր կաններ են մեր պետականության ապունքներում։ Ամենահեշտը տունը նստելն էր, և իրենք որոշեցին մասնակցել, և իրենք արժանի մրցակից կլինեն թե գործող նախագահ Սարգսյանին, թե ինձ համար։ Անհրաժեշտ է սակայն, որ յուրաքանչյուր քաղաքացի իմ գարձիկով մասնակցի իր խլջի մտոք առաջիկա հմտություններին, որովհետև գեղձ է այն կատեգորիան, որ հիմա դարածում է կրնում, որը ասում է, որ գանխորոշված են այս ընտրությունները։ Դա գեղձ, սուտ կատեգորիա է, որը գապ չունի ճշմարտության և Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքի և առաջիկա ընտրության նշանակության հետ։ Ով դանը մնա մինչև փետրվարի 18-ը և հատկապես այդ օրը, գամա թե ագամա, ուզե թե չէ, ինքը մասնակցում է քաղաքական, քաղաքացիական հնազանդության հաղթարշավին և ինքը ուզում է չմասնակցելով ապահովել այս իշխանության և այս նախագահության վերարտադրումը։ Եվ դա պետք է բացառել, ոչ թե հագարակը, այլ հենց չմասնակցողները ագամա կվերարտադրեն այս նախագահությունը։ Դրա համար իմ ցանկությունն է, իմ գոչն է, իմ քաղաքացիական հորդորն է, քաղաքացիական հասարակության ակտիվիստներին, քաղաքական գուսակցություններին, չմասնակցող քաղաքական ուժերին, մեր անգուսակցական մեծամասնությանը, մեր քաղաքացիների, որ իրենք անպայման մասնակցեն, որտեղ սա լինելու է պատմական և ապակայամետ ընտրություն փետրվար 18-ին և դրանից հետո։ Պատճառ պետք չէ լինի, որ մեր ցանկացած թեկնածուն այս անգամ չի մասնակցում։ Ժառանգությունը, թեև ես ինքն առաջադրվում եմ, քաղաքացիական մասնակցություն եմ բերում այս ընտրություններին, ժառանգությունը առաջի անգամն է մասնակցում։ 5 տարի առաջ հնարավորություն չունեցան, 10 տարի առաջ չունեցան, բայց դա որևէ խոչընդոտ չէր, որ մենք զորացեինք այս կայման հասարակական ընդդիմադիր ուժին։ Լուծումը տեսանք մեզնից վեր, մեր եսը հաղթահարեցինք, և հիմա գոչ եմ անում բոլորին, քաղաքացիներին, ակտիվիստներին, հուսակցություններին, ՀԱԳ-ին, դաշնակցության, բարգավաճին, անգամ հանրապետական հուսակցության շրջանակներում չգովնորոշված հատվածին մասնակցելու խլջի մտոք այս ընտրության։ Նաև հորդորում եմ պարոն Սարգսյանին, գործող նախագահին, որ նա լրջագույնս վերաբերվի այն նամակին, որ երկու անգամ իրեն ուղարկել է։ Այդ նամակը ուղղակի ամփոփում է այն հիմնական գեդերը, որ անհրաժեշտ է այս 10 օրերի ընթացքում
լուծել, որպեսզի մենք ունենանք իր ցանկացած, իմ ցանկացած, մեր բոլորի համար երանելի ազատ արդար ընդրությունները։ Ինքը կկարողանա հաղթահարել այդ շահի փախումը կուսակցական պատկանելիության և պետական բարդականության միջև։ Ինքը պիտի կարողանա այս 10 օրերի ընթացքում մեր դպրոցներից, համալսարաններից, գյուղապետարաններից, մշակութային տներից հանել գուսակցական դարբերանշանները, գրասենյակները և մնացած բոլոր հայտնի պահանջները, որ սովորական պահանջներ են, ուրեմն մենք կմտնենք շատ նորմալ ընդրապայքարի մեջ, իսկ եթե ոչ, ուրեմն մենք մտնում ենք արդեն ի վերուստ և ի սկսպանը գեղձված ընթացք, որը բնավ խոչընդոտ մեզ համար պետք չէ լինի։ Ես ասել եմ, որ այդ 15 գետերից քոնը մեկը արձանագրել է առաջընթաց, և դա ասել եմ բացահայտ, ասել եմ մասնավոր զրույցներում, որ թեև ամբողջական չէ լրատվական դաշտի մատչելիությունը, մեծ առաջընթաց կա անցյալի համեմատության, երբ տեխնատուները ընդդիմադիր, հասարակական, քաղաքացիական, այլընտրանքային կարող են նաև իրենց տեսակետ, իրենց խոսքը ասել։ Թեև խախտված է այդ հավասարակշռությունը, բայց մեծ առաջընթաց կա, իսկ մնացած բոլոր գետերում գործող նախագահ այս 10 օրերի ընթացքում պետք է լուծի իր շահի փախումը կուսակցական պատկանելիության և պետական ծառայության, թե հրաժարանան դա որպես տեխնացու, եթե ինքը չի կարողանա ապահովել այդ հավասար քաղաքացիական սահմանադրական դաշտը։ Վերջում, անգամ եթե մտնենք գեղձված, հերթական գեղձված, անհավասար հագասահմանադրական պայքար, եթե հայ ժողովուրդը մասնակցի, ոչ թե մնա անդարբեր, ապաթետիկ, ճակատագրաբաշտ, այլ մասնակցի, անգամ ի հեջուկս գեղձիկների ինքը գտոնի 20 տարվա ընթացքում առաջի հաղթանակը և կունենա առաջի դե յուրե նախագահությունը 1991 թվականից այս կողմ։ Ինքը կարող է հաղթել, մենք կարող ենք հաղթել, եթե մենք ցանկանանք։ Սա լինելու է պայքար երկու Հայաստանների միջև, գործող դե ֆակտո Հայաստանի և ավակա դե յուրե Հայաստանի միջև, և ոչ մի բան կանխորոշված չէ։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, ամեն դեպքում վերջին օրերի զարգացումները մասնավորապես այդ չարաչադրումները ինչպես կմեկնաբանեք, և արդյոք ըստ ձեր չարաչադրվածների մեջ գործող նախագահի իրական մրցակից դեպքին եք, թե ոչ։ Չարաչադրված։ Ես կարծում եմ գրանցումների փուլը թերարճվում է, մենք չենք ասել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից վերջնական գրանցման հանգրվանին, դրա համար պիտի տեսնենք, թե ընտրական հանձնաժողովը ում կգրանցի, բայց ես կարծում եմ, որ ով համապատասխան փաստաթղթերը ըստ օրենքի ներկայացրել է, պետք է ինքը ունենա այդ հնարավորությունը, և ես համարում եմ բոլորը արժանի մրցակիցներ են, թե ինձ, թե գործող նախագահին։ Շնորհակալություն, անցնենք հարցերին, երկիրը եմ։ Պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք, որ պատմական ընտրությունները լինելու փետրվարի ընտրությունները, ապագայամետ ընտրությունները լինելու, իշխող տեսակետ կա, որ դրանք լինելու են ամենաոչ մրցակցային ընտրությունները։ Որքանով եք համամիտ այդ տեսակետ, և նշվում է, որ ընտրություններից հետո նախագահի համար, սերսակցիանի համար ինչ-որ խնդիրներ կարող են առաջանալ միջազգային հանրության մակարդակում, և չեք կարծում, որ իրոք ոչ մրցակցային ընտրություններ են սպասվում է, քան որ 3 խոշոր ուժեր ստեղծել չեն մասնակցել ընտրություններին, ոչ ԲՀԿ-ն, ոչ ՀԱԿ-ը, ոչ ՀՈԻԿ-ն, այդ պասիվությունը, չեզոքությունը, չի բերի ոչ մրցակցային։ Ես գտնում եմ այդ ոչ մրցակցային ընտրությունների թեզը գանխորոշվածության առաջարկը իմ կարծիքով գեղձ առաջարկները։ Ես ինքս չեմ վախենում բարդվելուց, ոչ էլ հաղթելուց։ Հարկում եմ բոլոր քաղաքական ուժերի իրենց առաջնորդների որոշումը, բայց այդ նույն ուժերը 6 թե 8 ամիս առաջ, 5 տարի առաջ լավ էլ մրցակցում էին, նույն վիճակում, նույն Հայաստանում պայքարում էին, և հիմա որոշել մի քանի ամիս առաջ, որ չարժի դա անել, ոմանց համար դա հարցական է, ուրիշների համար վիճահարույց,
դահարկել է իմ կողմից, բայց ես դրանից չեմ կարող փոխեցնել, որքանի որ չկա Բարոն Զարուգյանը, Բարոն Դերպետրոսյանը, Դաշնակցության տեխնազուն, այլ տեխնազուներ, որ սա լինելու է ոչ մրցակցային, ընդհակառակը լինելու է երկու Հայաստանների մրցակցություն, եւ հարկան բոլոր տեխնազուներին ես ասում եմ ընդգծված, որովհետեւ հեշտ բան չէ մասնակցել Հայրիկյանին, Բաքրատյանին, իրենք անպայման պիտի ինչ է լինի փետրվար 18-ին, պետք է իրենց դեղ ունենան ԱԲԿ Հայաստանի հանրային ծառայության մեջ, բայց գնալու է մենամարտ, գնալու է երկու Հայաստանների պայքարը, եւ ամենայն համեստությամբ պիտի ասեմ, որ դրանք լինելու են Սերժի եւ Ռաֆի Հայաստանի պայքարը։ Երկու Հայաստանների միջև է լինելու, այո, հիմնական։ Պարոն Հովանեսյան, տեխնատուները նախագահի եւ նախագահ դառնալ ցանկացողները շատ են, բազմազան են, նաեւ այնպիսի տեխնատուներ կան, որոնք հանրությանը ծանոթ չեն, նաեւ որոշ դեպքերում տարախուսանք են առաջացնում, օրինակ երկոսագետը, կարատեիստը եւ այլն։ Ինչ է կարծես, ամենը չի արժե զրկում արդյոք նախագահի ինստիտուտը, եւ դուք ինչպես եք գնահատում օրինակ ձեզ նման տեխնատուների կողքին, հարցը ցույցը ոչ կոռեկտ թվա, բայց չեմ ուզում որևէ մեկին արժե զրկել, ուղղակի մի քիչ անդրամաբանական է ամեն դեպքում։ Նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, իրավունք ունեն մասնակցելու, մի փոքր հետաքրքրություն, կոլորիտ երանգավորում գավելացնեմ պայքարին, եւ դա իրենց իրավունքն է, եւ դա պետք է հարգել առանց հեկնանքի կամ երկմտանքի կամ ենթատեքստի, բայց ես գտնում եմ, որ իրենք կարող են բանավեճի բովանդակությունը խորացնել, ընդարձակել, իրենց տեսակետը նաեւ առաջ բերել հասարակության, խնդրեմ, ամեն մեկը իր իրավունքը ունի, կարող է հիմնական տեխնատուները նաև իրենց տեսակետների հետ համաձայնվեն, որոշ որդեգրում լինի իրենց մոտեցումներին, բայց ես կրկնում եմ, որ շապո ֆրանսացիները ասում են, հարկում եմ իրենց որոշումը, կարող են չմասնակցել, ես իրենց հետ համաձայն չեմ մի շարք հարցերում, բայց մի բան ինձ համար ակնհայտ է, որ ես չեմ սպասելու գախարտական ԱԲԿ-ի, ես պայծառատես չեմ, մարգարետ չեմ, ես ասում եմ, որ ով դանը նստի, ինքը պիտի մասնակցի այս ջահչի շարունակմանը 10-15-20 տարիների։ Դրա համար ովքեր մասնակցում են, ես իրենց ողջունում եմ, իրենց մրցակցությունը նաև ինձ համար արժեկավոր է, եւ վստահ եմ, որ նաև շատ հետաքրքիր ֆոն կներկայացնի այդ մասնակցությունը երկու Հայաստանների միջև այս պայքարի համար։ Շնորհակալություն։ Հայուզեն, Պարոն Հովանեսյան, եթե իրատեսական գնահատեք ձեր շանսերը, հա, տոկոսային հարաբերությամբ քանի տոկոս կհավաքեք, եւ երկրորդ հարցը, այդ ժառանգություն խմբակցությունը, որ այժմ գործում է ազգային ժողովում, հա, ձևավորված հենց այդ 5 հոգանոց խմբակցությունում, դինդեն տարբեր կարծիքներ ունեն, կարծիքներ չեն կիսված են, բաժանված են, չեք կարծում, որ այդ խմբակցությունում ստեղծված այդ որոշակի իրադարձությունները բերեցին նրա, որ ժառանգությունը լուրջ ընդազանգվածի կորուստ ունեցավ, որտեղ այսպիսի արտահայտություն կա, հա, եթե 5 հոգով չեն կարողանում գալ մի հայտարարի, ինչպես է պատկերացնում Ռաֆի Հովանեսյանը մի ամբողջ ժողովրդի բերել եւ հասցնել մի հայտարարի։ Ինձ համար շնորհակալություն հարցի համար, լավ հարց է, թեև գրգնվող հարց է, ինձ համար ճշմարտությունը ամեն ինչից բարձր է, եւ ես երդում կդամ Հայաստանի ժողովրդին եւ իմ համակարգացիներին, որտեղ նաեւ կընդգծեմ, որ ճշմարտախոսությունը ինձ համար ամենակարևոր հանձնարությունն է, եթե սխալվեմ, նաեւ դա էլ կճշմարտախոսեմ, բայց ասեմ, որ մենք գտնվում ենք շատ շոշափելի կոնկրետ քաղաքական իրավիճակում, ժառանգությունը 5 տարի առաջ անհայտությունից, փակված գրասենյակներից, ցենսուրայից դուրս եկավ եւ հաղթեց Երևանում։ Հաղթեց Երևանում եւ Հայաստանում շատ զգալի քվեները ստացավ, բայց ընդամենը 7 դեղ ստացանք ազգային ժողովում։ Բայց մասնակցեցինք։ Նույնպես այս անգամ գնացին կոնսոլիդացիայի, դիմեցին ոչ միայն մեկ գուսակցության, մի քանի գուսակցությունների, մտավորականների, մարդու իրավունքների պաշտպանների, որ իրենք մասնակցեն
ժառանգությունից դուրս, ժառանգությունից բարձր մի հասարակական տեխնազության։ Եղավ ինչ եղավ, եւ նորից ես գրկնում եմ, որ բոլորս գիտեն, որ վերջին ընտրությունները եւս ազատ արդար չէին, եւ եթե չլինեին շրջիկ խմբերը, ուժացված ցուցակները եւ ցնտող թանակը եւ այլն բոլորիս համար շատ հայտնի է, մենք ունենայինք շատ ավելի ներգայանալի ներգայություն ազգային ժողովում, եւ թե հին եւ թե նոր պատգամավորները կներգայացնեին շատ ուժեղ ընդդիմություն ազգային ժողովում։ Ներգադրությամբ ես չեմ ընդունում այդ քննադատությունը, որտեղ ես տեսնում եմ մեր լուծումը հուսակցական այս համագարկից դուրս։ Եթե պիտի ջարդենք համագարկը, որը բոլորս գիտենք, որ պետք է հաղթարվի, դա պիտի արվի հասարակական, քաղաքացիական, քաղաքական նոր մոտեցմամբ։ Եվ եթե ազատ արդար ընտրություններ լինեին, մենք ունենայինք հիմա 15 թե 20 թե չգիտեմ քանի հոգի ազգային ժողովում, եւ նրանք, ովքեր սրտնեղում են, որ այդ լավ պատգամավորները, այդ լավ խմբակցությունը, որ ծառայեց վերջ 5 տարիները, հիմա չկա, ինքը կլինի հանրային ծառայության մեջ, կլինի հանրային ծառայության մեջ, եւ հիմա այդ խմբակցությունը, հինը եւ նորը, եւ մեզնից դուրս շատ ու շատ մարդիկ պատրաստվում ենք միասին այդ ընդրական հեղափոխության, որ դեղի ունենալու է 2018-ին։ Ես չեմ համեստություն եւ ինքնավստահությունը միաժամանակ ինձ թույլ չեն տալիս բնդելու, որ մենք կհաղթենք առաջին փուլում։ Դրա համար, եթե գործող նախագահ բավարար քվեներ հավաքի, կարող եք դուք ակնկալել երկրորդ տուր երկու Հայաստանների միջև պայքարի համար։ Անով Ալիսան, երկու հարց ունեմ, դուք ասացիք վերջին ընտրությունները եւս ազատ արդար չէին, մյուս կողմից ասում եք, որ պատրաստում եք ընտրական հեղափոխության։ Մենք գիտենք, որ գալիք ընտրությունները անցկացնում են նույն մարդիկ, հա, նույն ուժերի այսպես հարաբերակցությամբ, ասեք խնդրեմ, ինչպես եք անելու ընտրական հեղափոխությունը։ Ես չեմ անելու, ես կարեմ առաջարկել իմ եւ մեր հավաքական տեխնազությունը շատ կոնկրետ սահմանադրական, ժողովրդավարական, ներքին եւ արդակին քաղաքական ուղենիշներով։ Հայ ժողովուրդը, եթե ինքը ցանկանա, խոսք եւ գործը վերջապես մեկանել, բողոքներից դուրս գալ, գարեջուրը կամ սուրճի բաժակը մի վայր դնել, մի բահ, եւ նաեւ մասնակցել, ոչ թե դան նստել, հենց հայ ժողովուրդը այդ ընդդրական հեղափոխությունը կարող է անել, կարող ենք ժայթկել դեպի այդ ապակա։ Ես արդեն այս իմ նախապան խոսքում նաև դիմեցի գործող նախագահ պարոն Սարգսյանին, եւ վստահ եմ, որ ինքը եւս ունի խղճի եւ բարոյականության բաշար, առ այն, որ եթե ինքը հայտարարում է Հայաստանում եւ միջազգային ավիաներում, որ մենք համապատասխանելու ենք այս ընդրությունների միջոցով միջազգային չափանիշներին, ունենալու ենք ազատ արդար ընդրություններ, ուրեմն ինքը ունի ընդամենը 10-11 օր այդ խոսքը ի գադարածելու համար, եւ գուսակցապետական ատրիբուտները, ցուցանիշները, հատկացումները վերացնելու համար, բացարելու համար, որ այո, իդարբերություն անցյալ բոլոր ընդրությունների բացարելու, որ մարզբեդը, շտաբի բեդը կարող են սպառնալ յուղաբեդի, քաղաքաբեդի եւ այլ մարդկանց վրա։ Ասել, որ պատժվելու է շտաբի բեդը եւ մարզբեդը, եթե սպառնան, եւ յուղաբեդը եւ քաղաքաբեդը, եթե ենթարկվեն սպառնալիքի։ Եվ նաեւ հուսակցական բոլոր, չգիտեմ, ատրիբուտները, դարբերանշանները, փողերը, գրասենյակները հանել մեզ պատկանող, հանրության պատկանող շենքերից և այդ շահի փախումը վերացնել։ Ինք ունի 10 օր այդ հարցը լուծելու համար։ Այո, նույն մարդիկ պիտի անեն, այդ նույն մարդիկ կարողանան փոխել, թե չէ, դա իրենց փոխվել, թե չէ, դա իրենց որոշելիքն է, և հայ ժողովուրդը ինքը պիտի որոշի, որ հայ ժողովուրդը կարող է ինքը այսքան տարիներ անց ինքը փոխվել, մինչև փետրվար 18-ը, որտեղ փետրվար 19-ը և 19-ից հետո գործընթացները չեն գալու, եթե փետրվար 18-ին մենք չգնանք մասնակցելով։ Ես ասում եմ, որ անգամ գեղձիկների գրգնման դեպքում հայ ժողովրդի գերագշիր մեծամասնության մասնակցության պայմանով մենք ունենանք ժողովրդի հաղթանակ։ Ինչ
Երկրորդ հարցը, դուք ասացիք, որ կոչ եք անում նաև հանրապետական կուսակցության չկողմնորոշված մասին մասնակցել ընտրություններին։ Դուք կարծում եք հանրապետականի ներսում կա մի հազանգված, որ քվեարկելու է ընդդիմադիր տեխնատուիով։ Եվ եթե այդպես եք կարծում, ինչու՞։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը գիտի, թե ինչ մեծ սխալի մեջ ապրում ենք, և ինքը ընդդիմադիր է այս վիճակին։ Եվ ես պարզապես ասում եմ, որ որևէ մեկի հավատակնիչը չեմ, և կան շատ գարքին մարդիկ ամենատարբեր գուսակցությունների մոտ, և մեր ժողովրդի մեծամասնությունը անգուսակցական է, եթե չասենք հակագուսակցական։ Եվ ես ասում եմ, որ մեր տեխնազության ներուժը, կարողականությունը նրանում է, ինչպես ես ասացի, մեր մեկնարկի օրը, որ ինքը ավելի ազատ է, քան ազատական, ավելի ազգային, քան ազգայնական, ավելի քաղաքացի, քան քաղաքացիական, և ավելի հանրապետություն, քան հանրապետական։ Եվ սա նորություն չէ, սա հավատամք է, և կարծում եմ, որ մեր ժողովուրդը, եթե հավատա իր ուժին, ինքը պիտի համաձայնվի, որ այո, կարող ենք այսպես փոխել, և այստեղ այո կան նաև հանրապետականի և այլ գուսակցության շրջանակներում գտնվող ընդրողներ, ովքեր գիտակցում են դե ֆակտոից դե յուրե Հայաստան անցնելու անհրաժեշտություն։ Շնորհակալություն, Երկիր։ Պարոն Վարդան, կարգախոս ունեք արդեն։ Կարգախոս, եթե արդեն կա։ Հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է, կլինեն դարբեր գարկախոսներ, արդեն մեր փոքրիկ օրացույցները հրապարակվել են, մեկ ասում է ազատ անգախ միացյալ, մյուսը մեկ անգամ և միասին, կլինեն մեր քարոշչական մեկնարկի օրը հայտարարությունների հիմնական գարկախոսի համար մասին, բայց ես ասում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որ հնարավոր է ունենալ նորմալ սահմանադրական դե յուրե Հայաստան, հնարավոր է։ Եթե չհաղթեք, եթե ձեր սպասված հաղթանակը չլինի, ձեր բաժին հաղթական երկրորդ կամ երրորդ հորիզոնականը, ինչով եք զբաղվելու, նույն գործունեությունն եք շարունակել, թե փոփոխություններ են սպասվում։ Ազատ արտահանությունների դեպքում գրգնում եմ, ես պատրաստ եմ թե շնորհավորել հաղթողին, թե ընդունել շնորհավորանքը մրցակիցներից, ազատ արտահանությունների դեպքում։ Եթե հերթական գործված ընդունություններ են, ես ակնկալում եմ, որ քաղաքացիական քաղաքական պայքարը կշարունակվի հրապարակավ 18-ից հետո։ Հարցը մոտավորապես դա է, ես ուզում եմ ավելի ճշգրիտ ասել, իհարկե չեմ ուզում կռալ ձեր բռնած գործին, բայց եթե այն ամենայնիվ չլինի այն երկրորդ, որ պատկերացնում եք կլինեն, նորից չգիտեմ, հացադուլներ, հրապարակում, հանրահավաքներ, ինչ սպասենք մենք, այդ պայքարը ո՞ր հարթակում է լինել։ Ոչ մի բան կանխորոշված չէ և ամեն ինչ հնարավոր է։ Պարոն Հովանեսյան, ասոպիսի սկզբից մինչ հիմա անդհատ ասում եք, որ ժողովուրդը պետք է ընտրություն կատարի երկու Հայաստանի միջև, Ռաֆի և Սերժի։ Տեր Պետրոսյանը 2008 թվականին էլ հայտարարում էր ազատության հրապարակի ժողովուրդն է Հայաստանը և այլն։ Ինչ է Հայաստանը անընդհատ տարանջատում, մեկ միասնական Հայաստանի համար ենք ախորժում նախագահ ընտրենք, ոչ թե երկու Հայաստանի։ Ես համաձայն եմ ձեզ հետ և դրա համար ես ուզում եմ, որ հայ ժողովուրդը 20 տարվա ընթացքում առաջի անգամ որոշի, թե այդ մեկ միասնական Հայաստանը որն է, որ իրեն է պատկանելու և որի համար ինքը մնալու է Հայաստանում, ապրելու է, արարելու է, ունենալու է աշխատավարձ, փող, հերանգար, և ես կարծում եմ, որ այդ վստահությունը, այդ օրենքի իշխանությունը, այդ իրավունքների գերակայությունը, արդակախտի վերացումը և բոլոր շատ լավ բաները, որի մասին բոլորս խոսում ենք, կարող է դեղի ունենալ այդ երկընտրանքի լուծման։ Եվ ես ուզում եմ, որ հայ ժողովուրդը որոշի վերջապես, թե իր մեկ և միասնական Հայաստանը որն է լինելու։
Շնորհակալություն live host ընկերություն, հարցերը հնարավորությունների սահմանում եք, ասում եմ, դա գրավիկ գումար է ցուցելու դեր, քանի որ փոսակետը ձեզ առաջարկեց, դուք նրան ներժեցի, եւ շշուկներ եմ կտրում, որ իշխանությունը ձեզ օգնել է դա գրավիկություն, այսօր դրանք իրականության համապատասխանում։ Ոչ, դրանք իրականության չեն համապատասխանում, եւ ավելի ճշմարտացի շեշտադրումով դրանք սուտ են, ես եմ ապահովել ընդրակրավը, թեև ըստ օրենքի մենք կհավաքագրենք Հայաստանի քաղաքացիներից այդ 100 միլիոն դրամը, որով մենք կիրացնենք մեր քարոզարշավը, եւ մենք չենք ծախսելու ավելի, քան օրենքի պահանջն է, դա 100 միլիոն դրամ է։ Կարծում եմ, որ դա պետք է փոխվի, որովհետև շատերը պիտի խախտեն կամ ոմանք կխախտեն, բայց մենք կհարկենք օրենքը, եւ մենք այդ շրջանակներում կդառնանք մեր ընդրավայրը։ Առաջինը եւ ես չեմ կարող ձեզ համոզել կամ զորել, բայց առաջարկում եմ, որ դուք որպես մասնակիցներ ձեր ասպարեզի դուրս գաք այդ դավային դավատրային դեսություններից, որ 5 տարի առաջ Ջորջ Բուշը, չգիտեմ, Քրկ Քրքորյանը իմ հայրը այնպես արեցին, որ ես եւ ժառանգին մտնեմ խորհրդարան։ Հիմա ով է, Օբաման է, Միթ Ռամնին է, թե չգիտեմ, Վլադիմիրովիչն է, որ պիտի այս կամ այն ասպես ակնարկա անի։ Ես չեմ բացառում, որ լինում են ստորգետնյա հոսանքներ, ցանկություններ, ամեն մեկ ունի իր գոմնորոշումը, բայց կոնե իմ դեսագետից ես բացառում եմ նման հնարավորություն եւ նման ակնարկ, եւ ես կոնե չեմ ընդունի որևէ մեկի օժանդակությունը, զորակցությունը, որ մի լումա անգամ կսահմանափակի իմ ինքնիշխանությունը, իմ անկախությունը եւ իմ անմիջականությունը հայ ժողովրդի առջեւ։ Ես համարում եմ, որ դրանք ուղղակի շղաշներ են եւ շոկի են ընդամենը։ Մարդիկ էին։ Այո, ցանկալի մասն էին, այդ ձերը կարելի է։ Ո՞վ կարող է գլխավորել Ափի Հովանեսյանի կառավարությունը եւ ովքեր են կցված կլինել կառավարության կազմում։ Իմ մտքի մեջ կա ԱԲԿ կառավարության, հանրային իշխանության, թե գործադիր, թե դատական անձնակազմը, եւ երբ պատրաստ լինեմ հրապարակելու եւ անպայման ժամը գա, այս առաջիկա շաբաթների ընթացքում հենց ձեր հարցինի պատասխան կպատասխանեմ։ Անպայման լինելու է ԱԲԿ Հայաստանի պատկերը նաեւ կառավարության, վարչապետի եւ նաեւ դատական իշխանության առումով։ Տարբեր հուսակցությունների եւ անհուսակցականների միջոցով հիմնականում։ Շնորհակալություն, հայոց աշխարհ։ Բան Մովանիսյան, ինչքան էլ այդ նշում եք, որ տեսնում եք մրցակցային հնարավորությունների հնարավորություն, այն ամենայնիվ փաստ է, որ մրցակցությունը իրականում լինելու է ընդդիմադիր այդպես մրցակցությունների, ասենք Պարզ Հայրիկյանի և Ազատ Բարդասյանի միջև։ Հիմա դուք հնարավոր համարում եք, որ այն ինչ-որ ուժերը չփոշիացնելու նպատակառումից ելնելով, այն ամենալիք տեխնատուրի որևէ մեկը, արդյունքում դուք ասենք համարեքը ձեր տեխնատուրսունը միջև ընդրությունն է, միսի օգտի։ Շնորհակալություն դիտարձի համար, ես կարծում եմ, որ բնական է եւ անգամ հրամայական, որ մինչեւ քվեարկության օրը լինի այդ կոնսոլիդացիան, եթե ոչ մինչեւ փետրվար 18-ը, ապա երկրորդ հանգրվանի երկրորդ փուլի դեպքում դրանից այդ երկրորդ փուլին ընդառաջ,
որ անպայման գնի այդ կոնսոլիդացիան եւ ոչ ես չեմ պատրաստվում մրցակցել պարոն Հայրիկյանի կամ պարոն Բաքրատյանի հետ ուղղակի հիմնականը այս գործող իշխանությունը ջարդելու հաղթահարելու ուղղությամբ պիտի լինի եւ գրգնում եմ որ ինչ է լինի ընդրական լուծումը եւ արդյունքը այդ տեխնազուները իրենց դեղը պետք է ունենան ապակա Հայաստանի համայն ծառայության մեջ կոնկրետ այդ երկուսը դրա համար ես գազում եմ բնականը եւ գազում որ տեխնազուները պետք է բաց լինեն անգամ այս վիճակում մրցակցային հաղորդակցության որ արաբել կոնսոլիդացիայի բերեն մեր հասարակությունը եւ նույն տեխնազուները Բարոյական դուք որոշակելով պատասխանեցիք հետևյալ հարցին ամեն դեպքում ըստ ես ինչպես են դրությունները ինչպես են հրաշալում ես ասում այն որ քանով չի դրվում գլինեն արդյոք ինտրիգներ չէ ոչ ու արդյոք որ քանով կանխատեսելի կլինի Բայց եթե 10 օր անց ապահովված լինի ազատ մրցակցային դաշտ, ինչպես ես պահանջել եմ գործող նախագահին իմ ուղված նամակում, ես կարծում եմ, որ կլինի դասական մրցապայքար։ Իսկ եթե լինի մեր սպասած անհավասար հերթական դաշտը, ուրեմն շատ անսովոր, արդասովոր պայքար է լինելու և գտնում եմ, որ արդյունքը բնավ կանխատեսելի չէ և կանխորոշված չէ։ Նա, ով արդասանի այդ բարը, նա լինի իշխանությունից, թե ընդդիմությունից, մասնակցողներից, թե չմասնակցողներից, ինչ որտեղ ագամա հեկնանք կա Հայաստանի քաղաքացու և ժողովրդի նկատմամբ, որովհետև ամեն մեկը գործող նախագահ է, ընդդիմադիր ներկայացուցիչ է, նախկին նախագահ, ամեն մեկը իր այլընտրանքը ունի։ Եվ ով ասի, որ ես նախագահ եմ, պետությունը ես եմ այլընտրանք չունեմ, կամ հակառակ կողմը, ես ընդդիմադիր եմ, չեմ մասնակցում, ուստի մրցակցային չէ ընտրությունը, որտեղ ես չունեմ այլընտրանք, սա սխալ է, սա սին է, սա գելց կատեգորիա է։ Եվ ինչպես ժառանգությունը եւ ես անսամբ անցյալում մեր լուծումները գտել ենք մեր բուսակցական, մեր ասպես քաղաքապարական ինքնությունից դուրս հիմա գոչ եմ անում քաղաքական բոլոր մասնակցողներին, մասնակիցներին մաս կազմել այս քաղաքական գործընթացին, որտեղ հաջորդ օրը այդ արշալույսը 19-ին չի գալու, եթե մենք 18-ին տանը նստենք. Դա նիստ որս պետի կարգ, շնորհակալություն։